Պարոն Քոչարյան, երեկ Արթուր Հովհաննիսյանը ազգային ժողովում ճեպասուլիսների ժամանակ ցեղասպանությանն է անդրադառնում։ Ասեց, մոտիկ չգաք ցեղասպանության թեմային ու չփորձեք դիվիդենտներ շահել։ Մեր արձագանքը, այսինքն իրենց արձագանքը շատ խիստ է լինելու։ Ինչու համար չգաք։ Ցեղասպանության միջազգային ճանաչման հարցը օրակարգից դուրս բերելու, ինչպես նաև սակարկման համար։ Լուրջ, ես պիտի այդ հիմարությունը պարզաբանեմ։ Կարծում եմ Հայաստանի արտաքին քաղաքականության օրակարգի մեջ մտցնող հենց ես եմ եղել եւ իմ ժամանակաշրջանում ամենից մեծ քանակով երկրներն են ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Անկախության հռչակագրից հրաժարումը։ Որոնք ուղղակի մատի մատին չեն դրել այս հարցերի համար, հիմար-հիմար դուրս են տալիս, պատրաստ չեմ մեկնաբանելու։ Պարոն նախագահ, անկախության հռչակագրից հրաժարումի մասին այսօր ակնարկներ են արվում բաց եւ փակ, կստացվի իշխանությունների մոտ նաեւ այս կարմիր գիծը անցնել։ Ընդհանրապես եւ այդ ուղղությամբ ջանքերը եւ ընդհանրապես ցեղասպանության ուրացումը բերելու է նրան, որ ուրանալու են մարդիկ, ովքեր փորձում են դա անել։ Իրենք են մոռացվելու մեր ժողովրդի կողմից։